Նվիրատվություն, հենց այսպես է կոչվում ազգային պատկերասրահի այս ցուցադրությունը։ Գեղանկարիչ Ներսես Մելիքյանը 7 նկարչի աշխատանք է նվիրել ազգային պատկերասրահին։ 20-րդ դարի 40-ից 80-ական թվականների աշխատանքներ են։ Հայկական գրաֆիկայի նմուշներ ընդհանուր առմամբ 53 գործ։ Դրանք նկարիչը գնել է տարբեր ժամանակներում և հիմա նպատակահարմար է համարում պահ տալ ազգային պատկերասրահին, որպեսզի երկրորդ կյանք ունենան։ Այս աշխատանքները տանը պահելով ես երբեք հեղինակի նկարիչին օգուտ չեմ տա։ Իսկ երբ որ ցուցադրվում է պատկերասրահում կամ ասենք ցանկացած թանգարանում, այն ժամանակ շփվում են, տեսնում են, հեղինակի հետ ծանոթանում են։ Նվիրատությունները չափազանց կարևոր նշանակություն ունեն մեզ համար։ Եվ սա կոնկրետ միայն գրաֆիկայի ֆորդերի համալրման է վերաբերվում, և այստեղ մենք փաստորեն ներկայացնում ենք 20-րդ դարն ընդհանուր առմամբ, 20-րդ դարի 7 կարևոր նշանավոր հեղինակեր ներկայացված, և այնպիսի հեղինակներ, ինչպիսի Մհեր Աբեղյանն է, Վլադիմիր Այվազյանն է, Գրիգոր Ավասյանն է, Անժելա Սարգսյանն է, դրանք նշանավոր անուններ են, և տպագրական գրաֆիկայի առումով, և ունիկալ գրաֆիկայի առումով։ Ջրաներկով, գուաշով, ածուխով, մատիտով և այլ նյութերով արված գործերը տպագրական գրաֆիկայի արժեքավոր նմուշներ են։ Էդուարդ Սարգսյանի բերքի տոնն է արված թղթի վրա, հեղինակը գրքի ձևավորմամբ է զբաղվել։ Նա առավել հայտնի է մարտանկարների փորագրություններով ու գծապատկերներով։ Երիտասարդ կնոջ այս դիմանկարը 1955-ին Սիմոն Գալստյանն է ստեղծել, նա նաև պատմական թեմաներով նկարների մեծածավալ կտավների հեղինակ է։ Խոթունձը կոլտնտեսությունում այսպես է պատկերել Անժելա Սարգսյանը, նրան առավել բնորոշ են կոմպոզիցիոն աշխատանքները։ Սա Գրիգոր Աղասյանի Իտալիա շարքից Ֆլորենցիա նկարն է, հեղինակը հայտնի է հին Երևանը պատկերող նկարաշարով, Մհեր Աբեղյանը այս կոմպոզիցիան ֆլումաստերով է արել։ Վլադիմիր Այվազյանն էլ այսպիսի գայլ է պատկերել 1986-ին, հավաքածուում ամենաշատը Արամ Զաքարյանի գործերն են, այնքան որ պատկերասրահում կարող են նույնիսկ անհատական ցուցահանդես բացել։ 20-րդ դարի հայկական գրաֆիկա, նվիրատվություն, խորագրի ներքո ներկայացված աշխատանքներից շատերը ցուցադրվում են առաջին անգամ։ Աննա Թամրազյան, Վրամխան Ամիրյան, Մշակութային ազդագիր։